Քաղաքական հանձնառությունը կրում է իշխող խմբակցությունը եւ կառավարությունը, եւ ուրեմն պատասխանատուն որոշումների կայացման կառավարությունն է, եւ ինչպես կառավարությունը որոշի, այդպես էլ կհրապարակվի։ Այսինքն խորհրդի քվեարկությամբ չի որոշվելու այդ հարցը։ Քվեարկությամբ մի շարք մասնագիտական հարցեր են որոշվում, բայց ես կրկնում եմ, որ նույնիսկ ես չեմ առաջնորդվում այն տեսլականով կամ սցենարով, որ խորհուրդը դեմ է լինելու որևէ դրույթի։ Պարզ կարող եք մի հատ ասել, հիմա ձեր աշխատանքային քննարկման ժամանակ ներածության մեջ դուրս է, չգիտեմ, անկախության հռչակագիրը հանված է, թե ոչ։ Ես ձեզ որևէ պարտականություն չունեմ ասելու, թե ներքին, չէ, ձեզ այս պահին չունեմ պարտականություն ասելու, թե ներքին աշխատանքային քննարկումներում ինչ է քննարկվում, բայց ունենք պարտականություն լինելու բաց այն պահից սկսած, երբ որ տեքստը կլինի պատրաստ։ Մենք պետք է սեղանին դնենք, չէ՞, ինչ որ նյութ, որը կքննարկենք։